Ալիև այսօր սպառնացել է վերադառնալ Հայաստան ոչ թե տանկերով, այլ մեքենաներով։ Գիտեք, հիմա ոմանք, արդեն ես լսել եմ իշխանական որոշ արձագանքներ, Ալիևի կվերադառնանք ոչ թե տանկերով, այլ մեքենաներով, այսինքն ադրբեջանցիների վերադարձի իրավունքի մասին է խոսել Ալիևը, համարել են Ալիևի խաղաղասիրության դրսևորում, ինչ է թե Ալիևը տանկերի փոխարեն օգտագործել է մեքենաներով վերադարձի տարբերակը, բայց սա ակնհայտորեն խաղաղության եւ խաղաղասիրության մասին հայտարարություն չէ։ Ալիևի եւ Ադրբեջանի նպատակները չեն փոխվել, դրանք ագրեսիվ են եւ իրենց մեջ պարունակում են Հայաստանի նկատմամբ տարածքային եւ քաղաքական պահանջներ։ Այստեղ փոխվել են դրանց արտահայտման ձևերը, այսինքն ռազմական ճնշման փոխարեն այժմ Ալիևը դնում է ժողովրդագրական էքսպանսիայի վրա, իր քաղաքական հիմքը դնում է ժողովրդագրական էքսպանսիայի վրա։ Ռազմական ճնշում այլևս նրան պետք էլ չէ։ Հիմա նա փորձելու է ամեն կերպ պաշտպանել ադրբեջանցիների վերադարձի օրակարգը, այդ կերպ խոցելի դարձնելով Հայաստանի պետականության գոյությունը։